Բարի օր, եթերում օպերատիվ ժամն է։ Այս թողարկման մեջ տեղ գտած կարևոր իրադարձություններից ծանոթացեք նախ համարում։ Ամփոփվել են ներքին գործերի նախարարության ոստիկանության Գեղարքունիքի մարզի ստորաբաժանումների կիսամյակային արդյունքները, մեկնարկել են նախարարի մարզային այցերը։ Վարդավառի տոնակատարություններն ամբողջ հանրապետությունում անցան անվտանգ, կազմակերպված եւ առանց լուրջ միջադեպերի։ Մեր ծառայությամբ քաղաքացին պետք է զգա, որ ոստիկանությունը բարեփոխվել է։ Համայնքային ոստիկանության արտաշատի բաժինը հերթական անգամ ճանաչվել է տարվա լավագույն ստորաբաժանում։ Վարդավառի տոնակատարությունները ամբողջ հանրապետությունում անցան անվտանգ, կազմակերպված եւ առանց լուրջ միջադեպերի, եւս մեկ անգամ փաստելով ներքին գործերի նախարարության ենթակա ծառայությունների անվտանգության ապահովման ուղղությամբ հետեւողական աշխատանքի արդյունավետության մասին։ Ոստիկաններն ու փրկարարները շրջել են լողափերում եւ հարակից տարածքներում եւ իրականացրել հսկողություն, քաղաքացիներին շարունակաբար իրազեկելով նաեւ անվտանգության կանոնների պահպանման կարեւորության մասին։ Ամառվա ամենասպասված իրադարձություններից Քրիստոսի պայծառակերպության տոնը Վարդավառը այս տարի եւս համախմբել էր հազարավոր մարդկանց, ամբողջ երկրում ստեղծելով տոնական եռուզեռ եւ բարձր տրամադրություն։ Շատ քաղաքացիներ, զբոսաշրջիկներ ու հովեկներ օրը նախընտրել էին անցկացնել քաղաքից դուրս, ուղևորվելով Հայաստանի զբոսաշրջային կենտրոններ եւ հանգստավայրեր։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության եւ փրկարարծառայության ստորաբաժանումները հանրապետության ողջ տարածքում Վարդավառի տոնական միջոցառումների անվտանգ եւ անխոչնդոտ անցկացումն ապահովելու նպատակով հուլիսի 12-ին վաղ առավոտից իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Սևանա լճի ողջ ափամերձ հատվածներում եւ առավել մարդաշատ վայրերում արտառոց միջադեպեր չեն արձանագրվել։ Ոստիկաններն ու փրկարարները շրջել են լողափերում եւ հարակից տարածքներում իրականացրել հսկողություն, քաղաքացիներին շարունակաբար իրազեկելով նաեւ անվտանգության կանոնների պահպանման կարեւորության մասին։ Ակտիվ համագործակցել ենք ոստիկանության մյուս ստորաբաժանումների եւ փրկարարծառայության հետ, կազմակերպել ենք մի շարք միջոցառումներ մեր քաղաքացիների ակտիվ հանգիստը կազմակերպելու, ինչպես նաեւ արտառոց միջադեպերից խուսափելու համար։ Միաժամանակ բարեկային ծառայության կարգախմբերը ուժեղացված ծառայություն են իրականացրել հանրապետության ճանապարհներին, կարգավորելով տրանսպորտային հոսքերը եւ ձեռնարկելով անհրաժեշտ կանխարգելիչ միջոցառումներ, հնարավոր դեպք պատահարները բացառելու նպատակով։ Հանրապետության հրապարակը տարվա ամենաջրառատ իրադարձության Վարդավառի գլխավոր տոնակատարության կենտրոններից մեկն էր։ Բազմամարդ միջոցառման ողջ ընթացքում ոստիկանության եւ փրկարարծառայության ստորաբաժանումները մայրաքաղաքում եւս ապահովել են հասարակական կարգը, քաղաքացիների անվտանգությունն ու տոնակատարության անխափան ընթացքը։ Վարդավառի տոնակատարություններն ամբողջ հանրապետությունում անցան անվտանգ, կազմակերպված եւ առանց լուրջ միջադեպերի, եւս մեկ անգամ փաստելով ներքին գործերի նախարարության ենթակա ծառայությունների անվտանգության ապահովման ուղղությամբ հետևողական աշխատանքի արդյունավետության մասին։ Կառավարությունն իրազեկում է։ Հարգելի քաղաքացիներ, հունիսի 1-ից սեպտեմբերի 30-ը հանրապետության տարածքում համարվում է հրդեհավտանգ ժամանակաշրջան, կարևոր է այդ ընթացքում հատուկ ուշադրություն դարձնել հրդեհների կանխարգելմանը եւ բնակչության շրջանում բացատրական աշխատանքներին։ Անտառային եւ բուսածածկ տարածքներում հրդեհներից խուսափելու համար արգելվում է չնախատեսված տեղերում վառել խարույկ, նետել այրվող լուցկի, չմարված ծխախոտի մնացորդ, վառելիքով լիցքավորված ավտոմեքենաների շրջակայքում ծխել եւ օգտվել բացկրակից, այրել չորխոտ կամ խոզան, արևով լուսավորվող բացատներում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել ճառագայթները, վերածվելով հրկիզող ոսպնյակների։ Հարգելի քաղաքացիներ, հրդեհի փոքր օջախի հայտնաբերման դեպքում փորձեք հանգցնել այն, օգտագործելով կրակմարիչներ, բահեր, ծառերի ճյուղերի կապուկներ, թաց հագուստ, ամուր կտոր։ Պետք է համոզվել, որ կրակը մարվել է եւ կրկին բորբոքման սպառնալիք չկա։ Պահպանելով հրդեհային անվտանգության կանոնները, դուք կօգնեք հրշեջներին, գիտակցելով, որ չնայած նրանց 24-ժամյա անձնվիրաբար ծառայությանը, անտառն ամբողջությամբ եւ մշտապես ուշադրության կենտրոնում պահելն անհնար է։
Հիշեցում վարչական իրավախախտումների մասին Հայաստանի Հանրապետության օրենսգիրքը սահմանում է հրկիզման կամ կրակի հետ անփույթ վարվելու հետևանքով անտառներում ծառերը, թփերը, մշակաբույսերը ոչնչացնելը կամ վնասելն առաջացնում է նվազագույն աշխատավարձի մինչև 150 պատիկի չափով տուգանք։ Խոզանները, բուսական մնացորդներն ու չորացած բուսականությամբ տարածքները, արոտավայրերի ու խոթարկերի բուսականությունը, գյուղատնտեսական անտառամերձ, անտառային եւ բնության հատուկ պահպանվող տարածքների հողերում այրելը սահմանված նվազագույն աշխատավարձի 50 պատիկից 300 պատիկի չափով։ Հարգելի քաղաքացիներ, եթե նկատում եք հրդեհ, ապա զանգահարեք 112 հեռախոսահամարին։ Ամփոփվել են ներքին գործերի նախարարության ոստիկանության Գեղարքունիքի մարզի ստորաբաժանումների կիսամյակային արդյունքները։ Նախարարը ընդգծել է, որ Գեղարքունիքը զբոսաշրջային մարզ է, ուստի առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնել հասարակական կարգի դեմ ուղղված հանցագործությունների կանխմանը, իրավախախտումներին արձագանքել արագ, իսկ իրավախախտների նկատմամբ կիրառել օրենսդրությամբ նախատեսված ներգործության խիստ միջոցներ։ Հուլիսի 13-ին ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը այցելել է Գեղարքունիքի մարզ ամփոփելու ներքին գործերի նախարարության ոստիկանության 2026 թվականի առաջին կիսամյակի աշխատանքը։ Ներկայ էին ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանը, ներքին գործերի նախարարության ու ոստիկանության ղեկավար կազմերի ներկայացուցիչներ։ Քրեական ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության պետը ներկայացրել է հաշվետու ժամանակահատվածում կատարված աշխատանքը, անդրադառնալով մարզում արձանագրված հանցավորության հիմնական միտումներին, առանձին հանցատեսակների աճին ու նվազմանը։ 2026 թվականի առաջին կիսամյակում քրեական ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության կողմից գրանցվել է 130 հանցագործության դեպք, աճել են տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունները, նվազել մարդու դեմ ուղղված եւ առանձնապես ծանր հանցագործությունները։ Սպանության փորձի, դիտավորության վարոշությանը ծանր վնաս պատճառելու դեպքերի բացահայտման արդյունավետությունը կազմել է 100%։ Մեղադրյալ ներգրավված լինելու հիմքով բացահայտման ցուցանիշը աճել է։ Զեկույցներով հանդես են եկել նաեւ համայնքային ոստիկանության Գեղարքունիքի մարզի բաժինների ղեկավարները։ Համայնքային ոստիկանության Գավառի բաժնում գրանցվել է 169 հանցագործության դեպք, նախորդ տարվա համեմատ 70-ով ավելի։ 169 հանցանքից բացահայտվել է 150-ը, բաժնի բացահայտման արդյունավետությունը կազմել է 88.8%։ Մասնավորապես ավելացել է լատենտային հանցատեսակների հայտնաբերման դեպքերը։ Համայնքային ոստիկանության Ճամբարակի բաժնում արձանագրվել է 108 հանցագործության դեպք, մասնավորապես աճել են մարդու դեմ ուղղված եւ հասարակական անվտանգության, հասարակական կարգի, բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործությունները։ Բացահայտման արդյունավետությունը կազմել է 73.1%, բացահայտվել է 79 դեպք։ Համայնքային ոստիկանության Մարտունու բաժնում հանցագործության դեպքերը նախորդ տարվա համեմատ աճել են 46.5%-ով, արձանագրվել է 227 հանցագործության դեպք, բացահայտվել 209։ Աճ է արձանագրվել հասարակական անվտանգության, հասարակական կարգի, բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործությունների մասով։ Համայնքային ոստիկանության Սևանի բաժնում գրանցված հանցագործությունների թիվը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 5.3%-ով։ Բաժնի բացահայտման արդյունավետությունը կազմել է 90%, գրանցված 270 դեպքից բացահայտվել է 243-ը։ Մարդու դեմ ուղղված հանցագործությունների նվազում է արձանագրվել համայնքային ոստիկանության Վարդենիսի բաժնում, գրանցված 126 հանցագործության դեպքից բացահայտվել է 111-ը։ Բացահայտման արդյունավետությունը կազմել է 88.1%։ Ընդհանուր պատկերում նվազել են սեփականության, ինչպես նաև պետական իշխանության, ծառայության եւ կառավարման համակարգի դեմ ուղղված հանցագործությունները։ Բարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի ծառայողները բացահայտել են 126 հանցագործության դեպք, տարբեր վարչական իրավախախտումներով կազմել 41945 արձանագրություն, նախորդ տարվա 37807-ի համեմատ, նվազել են ճանապարհատրանսպորտային պատահարները, դրանց հետևանքով զոհերը, ավելացել է մարմնական վնասվածք ստացածների թիվը։ Արձանագրվել է ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների արձանագրման էական աճ, մասնավորապես վարելու ընթացքում բջջային հեռախոսից օգտվելու, ծխելու, չամրակապված վարելու, սահմանված արագությունը գերազանցելու, ինչպես նաև երեխաներին առանց մանկական նստատեղերի քարսիթերով տեղափոխելու դեպքերով։ Ոստիկանության Գվարդիայի Սևանի պահպանության բաժնի պետը ներկայացրել է մարզային գործունեության հիմնական արդյունքները, նշելով, որ հաշվետու ժամանակահատվածում շեշտակի աճ է արձանագրվել հանցագործությունների բացահայտման ցուցանիշում։ Նրա խոսքով դրան նպաստել են ծառայության կազմակերպման արդյունավետ մեխանիզմները, արագ արձագանքման կարողությունների զարգացումն ու կանխարգելիչ աշխատանքի ակտիվացումը։ Ընդհանուր առմամբ բավարար գնահատելով կատարված աշխատանքը Արփինե Սարգսյանը շնորհակալություն է հայտնել
ոստիկանության ծառայողներին, ընդգծելով, որ հաշվետու ժամանակահատվածում թե քրեական, թե համայնքային ոստիկանության գործունեության մի շարք ուղղություններով արձանագրվել են դերական ցուցանիշներ։ Նախարարը շնորհակալություն է հայտնել նաև ոստիկաններին Վարդավառի տոնակատարությունների ընթացքում փրկարարների հետ միասին իրականացրած ուժեղացված ծառայության համար, ինչի շնորհիվ ծանր հետևանքներով որևէ լուրջ միջադեպ կամ պատահար չի արձանագրվել։ Խոսելով հանրային անվտանգության ապահովման առաջնահերթություններից, նախարար Սարգսյանը նշել է, որ նախարարության օրակարգում շարունակում են առանցքային տեղ զբաղեցնել ապօրինի պահվող զենք զինամթերքի հայտնաբերման եւ առգրավման ուղղությամբ իրականացվող միջոցառումները, ընդգծելով, որ այդ հարցում ոստիկանությունը պետք է առավել հետևողական գործի։ Ներքին գործերի նախարարը հատուկ ընդգծել է, որ անչափահասների նկատմամբ կամ նրանց կողմից կատարված հանցագործությունները պետք է առաջնահերթություն դիտարկվեն տարածքային բոլոր ստորաբաժանումներում, ապահովելով դրանց արդյունավետ եւ գործընկեր կառույցների հետ համագործակցված ընթացքը։ Նախարար Սարգսյանը հանձնարարել է անչափահասների հետ տարվող աշխատանքը կազմակերպել համակարգված ոստիկանության բոլոր ստորաբաժանումների ներգրավմամբ, ակտիվացնել նրանց հետ տարվող կանխարգելիչ աշխատանքները կրթական հաստատություններում, ամրապնդելով դպրոցների հետ համագործակցությունը։ Ներքին գործերի նախարարը պահանջել է ընտանեկան բռնության դեպքերով տարածքային ստորաբաժանումներում ակտիվացնել կանխարգելիչ աշխատանքները, ապահովելով յուրաքանչյուր ահազանգի նկատմամբ պատշաճ արձագանք։ Անդրադառնալով տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմամբ կատարվող հանցագործություններին, նախարարը նշել է, որ պետք է առավել արդյունավետ պայքար ծավալել համակարգչային հափշտակությունների, կիբերհանցագործությունների եւ առցանց խարդախությունների դեմ, կիրառելով ժամանակակից գործիքակազմ։ Նախարարը ընդգծել է, որ Գեղարքունիքը զբոսաշրջային մարզ է, ուստի առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնել հասարակական կարգի դեմ ուղղված հանցագործությունների կանխմանը, իրավախախտումներին արձագանքել արագ, իսկ իրավախախտների նկատմամբ կիրառել օրենսդրությամբ նախատեսված ներգործության խիստ միջոցներ։ Հարփինե Սարգսյանը դրական է գնահատել պարեկային ծառայության աշխատանքն, ինչի արդյունքում մարզում նվազել են ճանապարհատրանսպորտային պատահարները եւ դրանց հետևանքով զոհերը։ Դրական է գնահատվել նաեւ ջրային պարեկների կողմից ձկնագողության դեպքերի բացահայտման արդյունավետությունը, շեշտելով, որ անհրաժեշտ է առավել մեծ ուշադրություն դարձնել կանխարգելիչ միջոցառումներին։ Հարփինե Սարգսյանի խոսքով ջանքերը պետք է ուղղված լինեն ոչ միայն ապօրինի որսած ձկան հայտնաբերմանը, այլև այնպիսի արդյունավետ վերահսկողության ապահովմանը, որը կբացառի ձկանը լճից դուրս բերման հնարավորությունը։ Ներքին գործերի նախարարը հանձնարարել է ուշադրության կենտրոնում պահել պետական իշխանության, ծառայության եւ կառավարման կարգի դեմ ուղղված հանցագործությունները, ինչպես նաեւ ակտիվացնել տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների, այդ թվում ապօրինի հանքարդյունաբերության դեմ պայքարի շրջանակում իրականացվող միջոցառումները։ Ամփոփելով Հարփինե Սարգսյանը շեշտել է, որ արձանագրված դերական ցուցանիշները պետք է հիմք դառնան աշխատանքի առավել արդյունավետ իրականացման համար։ Նա պահանջել է յուրաքանչյուր ուղղությամբ ապահովել համակարգված, նախաձեռնողական եւ արդյունքային աշխատանք, կանխարգելումը, օպերատիվ արդյունավետությունն ու քաղաքացիների անվտանգությունը դիտարկելով առաջնահերթություն։ Եթե ձեր վարելու իրավունքի զրկման ժամկետը լրացել է մինչև հուլիսի 6-ը, օրինակ զրկվել եք 2025 թվականի մարտ ամսին եւ արդեն իսկ լրացել է զրկման ժամկետը, ապա հուլիսի 6-ից սկսած դուք ունեք 1 տարի ժամանակ վերականգնելու ձեր վարորդական իրավունքի վկայականը։ Դրա համար անհրաժեշտ է մուտք գործել roadpolice.am կայք։ Կայքի ներքևի հատվածում կա հաշվառման քննական ծառայություններ, սեղմել մուտք, մուտքագրել հանրային ծառայության համարանիշը եւ հեռախոսահամար, այնուհետեւ սեղմել մուտք։ Մուտքագրեք թվերը նույնականացման համար։ Այստեղ ծառայությունների պատուհանում կա նոր պատուհան, հատուկ զրկվածների համար։ Նշել այդ պատուհանը եւ ընտրել ձեզ հարմար հաշվառման քննական բաժինը, այցելության օրը եւ ժամը։ Գրեք ձեր էլեկտրոնային հասցեն եւ սեղմեք ամրագրել կոճակը։ Այնուհետեւ կստանաք ձեր կտրոնը, որով ամրագրման օրը պետք է այցելեք հաշվառման քննական բաժին, կատարեք վճարում եւ ստանաք վարորդական վկայական։ Տեղում կարող եք վճարել 12000 դրամ եւ ստանալ նոր 10 տարվա ժամկետով վարորդական վկայական, իսկ թվային վկայական ունենալու համար 6000 դրամ։ Համայնքային ոստիկանության արտաշատի բաժինը 2025 թվականի գործունեության արդյունքներով կրկին ճանաչվել է տարվա լավագույն ստորաբաժանում, երբ ծառայությունը ոչ թե պարզապես աշխատանք է, այլ առաքելություն, իսկ յուրաքանչյուր աշխատանքային օր հանրային անվտանգության ապահովման պատասխանատու հանձնառություն, արդյունքները երկար սպասեցնել չեն տալիս։ Երբ ծառայությունը ոչ թե պարզապես աշխատանք է, այլ առաքելություն, իսկ յուրաքանչյուր աշխատանքային օր հանրային անվտանգության ապահովման պատասխանատու հանձնառություն, արդյունքները երկար սպասեցնել չեն տալիս։ Նվիրված հետևողական եւ արդյունավետ աշխատանքի շնորհիվ համայնքային ոստիկանության արտաշատի բաժինը 2025 թվականի գործունեության արդյունքներով կրկին ճանաչվել է տարվա լավագույն ստորաբաժանում։ Սա բաժնի առաջին բարձր գնահատականը չէ, ստորաբաժանումը լավագույնն էր ճանաչվել նաև 2020 եւ 2021 թվականների գործունեության արդյունքների ամփոփմամբ։
Բաժնի ծառայողները վստահեցնում են, այս հաջողությունը թիմային համախմբված աշխատանքի, բարձր մասնագիտական պատրաստվածության եւ անմնացորդ նվիրումի արդյունքն է։ Այն եւս մեկ անգամ փաստում է, որ քաղաքացիների անվտանգության ապահովումն ու հասարակական կարգի պահպանությունը շարունակում են մնալ բաժնի գործունեության առանցքում։ Միաժամանակ բաժնի ուշադրության կենտրոնում են գտնվում գործունեության բազմաբնույթ ուղղություններ, որոնք պահանջում են հետևողական աշխատանք, արագ արձագանք, մասնագիտական բարձր պատրաստվածություն եւ մշտական պատրաստակամություն, ծառացած տարբեր խնդիրներին արդյունավետ լուծումներ տալու համար։ Քաղաքացիների վստահությունը մեզ համար առաջնային է, որպեսզի առաջին համայնքային ոստիկան եւ քաղաքացի փոխհարաբերությունը սկսվի ջերմ մթնոլորտում եւ վստահության շրջանակներում քաղաքացին հնարավորինս իր խնդիրների մասին մեզ բարձրաձայնի, տեղյակ պահի։ Հազանգեր ենք ստանում ընտանիքում բռնության դեպքերի վերաբերյալ, անմիջապես մեկնում ենք դեպքի վայր, օրենքով սահմանված կարգով բռնության ենթարկված անձանց հետ իրականացնում ենք աշխատանքներ եւ կայացնում ենք համապատասխան որոշումներ։ Համայնքային ոստիկանության արտաշատի բաժնի կարևորագույն խնդիրներից մեկը այսօր նաեւ անչափահասների հետ տարվող աշխատանքներն են։ Մենք պարբերաբար գրեթե ամեն օր այցելություններ ենք կատարում ուսումնական հաստատություններ, հանդիպում զրույցներ ենք ունենում աշակերտների հետ, ուսուցիչների հետ, աշակերտների ծնողների հետ։ Առավել խոսուն են ցուցանիշները, որոնք լավագույնս արտացոլում են կատարված աշխատանքի ծավալը, արդյունավետությունն ու հանրային անվտանգության ապահովման գործում արձանագրված շոշափելի արդյունքները։ Դրանք ոչ միայն գնահատված աշխատանքի ամփոփումն են, այլև հիմք ձեռքբերումներն արժևորելու, հետագա անելիքները հստակեցնելու եւ նոր, ավելի բարձր նշաձողեր սահմանելու համար։ 2025 թվականի ընթացքում գրանցվել է 4201 հաղորդում։ Նշված հաղորդումներից 2235-ի ընթացքը լուծվել է քրեական դատավարության օրենսգրքում սահմանված կարգով։ Շեշտը դրել ենք օպերատիվ հետազոտական միջոցառումների, թմրանյութերի հայտնաբերման, գողությունների, ընտանեկան բռնությունների, անչափահասների կողմից կատարվող անձնագործությունների կանխման, նախականխման, նախորդ տարվա ընթացքում բազմաթիվ բացատրական աշխատանքների արդյունքում ունենք բազմաթիվ կամավոր զանգզինամթերքի հանձնումներ, այդ թվում ինքնաձիգներ, նռնականետեր, նռնակներ, տարբեր տեսակի։ Բաժնի պետ Արտավազ Սարգսյանը վստահեցնում է բարձր գնահատականը, նաև նոր պատասխանատվություն է շարունակելու ծառայությունն առավել մեծ նվիրումով ու հետևողականությամբ, ամրապնդելու քաղաքացիների վստահությունն ու նպաստելու անվտանգ եւ պաշտպանված համայնքի ձևավորմանը։ Լավագույնը լինելուց ավելի դժվար է լավագույնը մնալը։ Այս հաջողությունը մեզ համար ոչ թե ավարտ է կամ վերջնակետ, այլ նոր պարտավորությունների սկիզբ։ Մենք շարունակելու ենք ամրապնդել կապը բնակչության հետ, բարձրացնել ծառայության որակը։ Մենք ցանկանում ենք մեր ծառայությունով այնպես անել, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի զգա, որ ոստիկանությունը բարեփոխվել է, որ յուրաքանչյուր բնակչի կողքին գտնվում է համայնքային ոստիկանը։ Յուրաքանչյուր հաջողության հիմքում կանգնած են մարդիկ, ովքեր իրենց աշխատանքով ամրապնդում են անվտանգ եւ քաղաքացիակենտրոն պետության հիմքերը, իսկ համայնքային ոստիկանության արտաշատի բաժնի այս ձեռքբերումը եւս մեկ անգամ վկայում է, որ բարեխիղճ, հետևողական եւ պատասխանատու աշխատանքը ձևավորում է կայուն արդյունքներ եւ արժանի գնահատականներ։ Ըստ ճանապարհային երթևեկության կանոնների 88-րդ կետի վարորդներին արգելվում է մուտք գործել խաչմերուկ, եթե առջևում երթևեկության ուղղությամբ առաջացել է խցանում, որը կհարկադրի կանգ առնել եւ կստեղծի խոչընդոտ հատող ճանապարհով տրանսպորտային միջոցների երթևեկության համար։ Այս կանոնի խախտումը վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124-րդ հոդվածի 5-րդ կետի համաձայն առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի հնգապատիկի 5000 դրամի չափով եւ տուգանային 1 միավորի կիրառում։ Ներքին գործերի նախարարությունը հորդորում է խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Ֆինանսական զեղծարարությունների կանխարգելման եւ քաղաքացիների բանկային տվյալների անվտանգության բարձրացման նպատակով հուլիսի 1-ից բանկերում ներդրվել են առցանց ստոպ գործիքներ։ Այս մեխանիզմը լրացուցիչ պաշտպանական հնարավորություն է հատկապես այն դեպքերում, երբ առկա է ֆինանսական խարդախության կամ անձնական տվյալների չարաշահման վտանգ։ Առցանց ստոպ գործիքների կիրառման առանձնահատկությունների, դրանատնշանակության եւ քաղաքացիների համար նախատեսված անվտանգության մեխանիզմների մասին մանրամասները ներկայացնում է ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության կիբերհանցագործությունների դեմ պայքարի վարչության պետ Հայկ Մկրտչյանը։ Սիրելի քաղաքացիներ, վերջի շրջանում հաճախակի են դարձել զեղծարարության այն դեպքերը, երբ զեղծարարները հասանելիություն ստանալով on-line banking հավելվածին հափշտակում են դրամական միջոցներ։
Նման հանցագործությունները կարող են իրականացվել տարբեր եղանակներով։ Մասնավորապես, զեղծարները կարող են քաղաքացիների անունով վարկեր ձևակերպել, օնլայն բենկինգ հավելվածին կցված բանկային քարտերի դրամական միջոցները փոխանցել այլ բանկային հաշիվներին կամ տնօրինել գնահողական հաշիվներում առկա գումարները, դրանք ևս փոխանցելով այլ հաշվեհամարներին։ Հուլիսի 1-ից բանկերը, վարկային կամ ֆինանսական ծառայություններ մատուցող ընկերությունները օնլայն բանկինգի եւ այլ ծրագրային հավելվածներում ներդրել են ստոպ եւ ստոպ բոլոր ծառայություններ կոճակը, ֆինանսական զեղծարությունները կանխելու եւ հաճախորդների տվյալների անվտանգությունը ապահովելու նպատակով։ Ստոպ կոճակը քաղաքացիներին հնարավորություն է տալիս սահմանափակելու օնլայն բանկինգ հավելվածով իրականացվող որոշակի գործառույթներ։ Մասնավորապես, եթե քաղաքացին չի ցանկանում, որ իր անունով օնլայն եղանակով վարձ ձևակերպի, ստոպ կոճակի միջոցով կարող է արգելափակել այդ հնարավորությունը։ Գործիքը հնարավորություն է տալիս սահմանափակել նաև օնլայն բենկինգ հավելվածին կցված բանկային քարտից դրամական միջոցների փոխանցումը այլ բանկային քարտի կամ հաշվեհամարի։ Ստոպ կոճակը ակտիվացրած քաղաքացիները այն կարող են ապա ակտիվացնել այցելելով բանկ։ Սիրելի քաղաքացիներ, հաշվի առնելով, որ մեր շրջապատում կան բազմաթիվ մարդիկ, որոնք գուցե չգիտեն կամ դժվարանում են ինքնուրույն ակտիվացնել ստոպ կոճակը, խնդրում ենք օգնել նրանց այդ պաշտպանական գործիքն ակտիվացնելու հարցում։ Ստոպ կոճակի ակտիվացումը լրացուցիչ հնարավորություն է կանխելու տարատեսակ զեղծարությունները եւ պաշտպանելու ձեր ֆինանսական միջոցները ու անձնական տվյալները։ 112 բարև ձեզ, լսում եմ։ 112 լսում եմ ձեզ։ Քաղաքը նշեք։ Բարի շնորհակալություն, ընդունած։ Ազանգ ունենք քաղաքացուն օգնություն անհրաժեշտ Մաշտոցի փողոցներում։ 112 մեկ զանգ արագարձագանք։ Անցնող շաբաթվա քրեական բացահայտումները մեկ տեսաշարով։ Հուլիսի 15-ի վաղառավոտյան քրեական ոստիկանության գլխավոր եւ Լոռու մարզային վարչությունների, ինչպես նաեւ համայնքային ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները ձեռնարկած հետևողական եւ ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Լոռու մարզի Շնող գյուղում հայտնաբերել ձերբակալել են Երևանի 39 եւ Շիրակի մարզի 31-ամյա երկու բնակիչների։ Նրանք այս տարվա փետրվարի 18-ից Երևանի Աչափնյակ վարչական շրջանում տեղի ունեցած դեպքի առնչությամբ հետախուզվում էին սպանության փորձի, խուլիգանության, ապօրինի հրազեն կրելու մեղադրանքներով, խափանման միջոցը կալանք։ 39 եւ 31-ամյա տղամարդիկ ներկայացվել են քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչություն։ Քննությունը շարունակվում է։ Համայնքային ոստիկանության Դավթաշենի բաժնի ծառայողները սպասարկման տարածքում շրջայց կատարելիս Դավթաշենի գերեզմանատան մոտ նկատել են մի մեքենա, որի վարորդը դրսևորում էր կասկածելի վարկ։ Երբ ոստիկանները մոտեցել են, վարորդը մեքենայից ստվարաթղթե տուփ է նետել։ Թմրամիջոց ապօրինի պահելու եւ իրացնելու կասկածանքով վարորդը ձերբակալվել եւ Kia Magnish մեքենայով հանդերձ տեղափոխվել է բաժին։ Ձերբակալված տղամարդը հայտնել է, որ նետած տուփի մեջ ընդհանուր 210 գրամ մեթամֆետամինով 4 փաթեթ է, որը $400 ձեռք է բերել Telegram-յան ալիքի միջոցով, դրանք տեղադրելու, տեղադրման տարածքը լուսանկարելու եւ կոորդինատներն օգտատիրոջը փոխանցելու նպատակով Աչափնյակ եւ Դավթաշեն վարչական շրջանների քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, տղամարդու նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, հանգամանքները պարզվում են։ Համայնքային ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ վերին Շենգավիթի բնակիչ 17-ամյա մի պատանի ապօրինի ձեռք է բերում, պահում, օգտագործում եւ տեղադրելու միջոցով իրացնում է թմրանյութ։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց։ Հետագա օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հուլիսի 7-ին ժամը 19:30-ին Գարեգին Նժդեի փողոցում թմրանյութ տեղադրելու եւ թաքստոցը լուսանկարելու պահին տղան ձերբակալվեց ու տեղափոխվեց Շենգավիթի բաժին։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց տարբեր գույների կպչուն ժապավեններով եւ մագնիսներով կահավորված 26 փաթեթ, որոնց ընդհանուր քաշն ավելի քան 46 գրամ էր։ Տղան հայտնեց, որ փաթեթներով մարիխուանան ձեռք է բերել Telegram-յան հավելվածի միջոցով իրացման նպատակով։ Ըստ նրա արդեն հասցրել էր 3 փաթեթ տեղադրել ու լուսանկարել։ Շենգավիթ վարչական շրջանի քննչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակում կատարված զննությամբ տեղադրված 3 փաթեթները նույնպես հայտնաբերվել են։ Նախաքննությունը շարունակվում է։
Համայնքային ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները բացահայտել են կանեփ եւ կակա ճաճեցնելու, թմրանյութ ապօրինի պահելու եւ օգտագործելու դեպքեր։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նրանք ստացել էին տեղեկություն, որ Սանահին կայարանի բնակիչ 66-ամյա մի տղամարդ ապօրինի պահում եւ օգտագործում է թմրանյութ, նաեւ աճեցնում կանեփ։ Լոռու մարզային քննչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կատարված խուզարկությամբ նրա բնակության վայրում հայտնաբերվել է ընդհանուր 250 գրամ դեղնականաչափում զանգված, իսկ Բաքում մշակված կանեփի 53 թուփ։ Նմանատիպ մեկ այլ տեղեկության հետքով Թումանյանի համայնքային ոստիկանները մեկնել են Աքորի գյուղ։ Քրեական վարույթի շրջանակում կատարված զննությամբ 74-ամյա տղամարդու բնակության վայրում հայտնաբերվել է դեղնականաչափում զանգված, ափիոնի նմանվող 30 գնդիկ, 442 գրամ ընդհանուր քաշով խաշխաշի գլխիկ, խաշխաշի 39 ծղոտ, կակաչի սերմ եւ կակաչի 359 թուփ։ Երկու դեպքով էլ տանտերերը հայտնել են, թե հայտնաբերված թմրամիջոցն անձնական օգտագործման համար է։ Հանգամանքները պարզվում են։ Շաբաթվա կարևորները այսքանն էին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։